2010 թվականի նոյեմբեր ամսին դրվեց ինձ հաշմանդամության երրորդ խումբ։ Այնտեղ սահմանափակումներ կար, որովհետև կռանալը հնարավոր չէր լինում, թեքվածությունը միշտ կար, ոտքիս մկանները անթատ գիշերները ձգվում էին, ես գիշերները չէի կարողանում քնել, ոտքիս ցավերից, ցավկոմից շատ ուժեղ ցավեր էի զգում։ Երևի Երևան քաղաքի շտաբոպության սրտի բրիգադ չի գնացել, որ մեր տուն չի եկել։ Այս քանի տարիների ընթացքում որ եղել է, այս դիրքով եթե փորձեմ մարշուտներ նստել, ես աշխատում եմ չնստել, բայց երեք ստիպված է։ Երկու կանգար գնալուց հետո ես իջել եմ տրանսպորտը, որտեղ գիտեի, որ արդեն հետա պետք է սկսվի ինձ մոտ։ Դա բերում է դրան։ Հիմա թե ներքին օրգաններն են, պրովոկացիանը տեղից է գալիս սրտին, թե գոտկա տեղն է, ինչը։ Շնչահեղությունը զգում եմ, որ սիրտս արդեն փոխվեց սրտի աշխատանքը, ու ամեն պահի ոնց որ այս կերակրափողիցս դուրս գա սիրտս, շնչափողիցս դուրս գա, ես զգում եմ, որ արդեն ծանրանում է, ու ինձ որ սկսվում է, ես ջրի մեջ կորում եմ ամբողջ շորերս, ես վրայի շորը կարող կրտնքից բանալ, խոնավանա։ Արդեն խոսում էր գարնանից, ամառվանից, որ համատարած հանում են կարկերը, ուղղակի իմ պարագայում ես չէի մտածում, որ ես կան հիվանդություններով ինձ կարողա զրկեն։ 2014 թվականին իրենք են տեսնելով իմ վիճակը, այդ վիրահատություններից հետո իրենք են առաջարկել, որ քո խումբը մենք պետք է տանք հաշմանդամությունը, պետք է տանք սրտով, քո սիրտը ավելի վատ վիճակում է, քան քո ողնաշարը։ Ու հետո ինչ-որ բաներ էր գնում, որ ողնաշարային հիվանդներին արդեն կարգ չեն տալի, բանկա ու ամեն անգամ զրուցի ժամանակ մարդիկ վկայակոչում էին երկրի բյուջեն, ֆինանսական վիճակը, որ չեն կարողանում, հաշմանդամները շատացել են։ Երկրի հնարավորությունները, որ նայում ես, այնպիսի կառույցներ կան, որ պալատներ են, հեչ իրար հետ համեմատելի չի բյուջեն և այս կառույցները մեր։ Հիմա դա ինչ ասելու բանը, երկրի վիճակը բան չի, ուրեմն պետք է հաշմանդամներին բաներից հանենք։ Վերջի խոսքը սա եղավ, իհարկե, որ մեր ժեցին ասում է, դու 14 թվականին երրորդ աստիճան ունեցել ես, լրիվ պաշարում, այսինքն այսա, դրա համար քեզ կարգ տվել են, հիմա չունես, դրա համար չենք տալի։ Իրանք ցանկացած պահի կարող են իմպուլսը բանանեն ու տեսնեն, որ իր մոտ ռիթմը արդեն բարձր է կամ ցածր է նորմայից, այդ իրանք չեն կարող ժխտեն։ Ուղղակի ասում են, եթե առաջ սա համարվում էր հաշմանդամություն, հիմա չի համարվում, համբաց է սա։ Իրենք ասում են, որ անցած տարիքը եղել է քո մոտ, այս տարի գրված չի, որ կա։ Դա ինձ թվում է, որ մասնագետի պրոֆեսիոնալի խոսակցություն չէր։ Իրենք պետք է հասկանային, որ դա մի օրվա հետազոտությունով կարող է չլինի, դա կարող է տարվա մեջ մի օր լինի ու ճակատագրական լինի։ Երբեմն ասում են, միգուցե հնարավոր լինի 1-2 ամսվա մեջ վերանայվի վիճակի վատացմամբ, սրանից վատ վիճակ չի լինում, իմ վիճակը նրանով է վատ, որ ցանկացած պահի ինձ լարվածության մեջ ապահում, ես չեմ կարող տանից մենակ դուրս գալ, ես չեմ կարող մասնակցել որևիցե միջոցառման, նույնիսկ այն փոքր ստրեսները ինձ բերում է այդ վիճակին, որ մոտս կարող է լինի պարոքսիզմ, եթե անմիջապես այդ պահին ճղայնանալու պահին էլ չլինի, ուրեմն օրվա ընթացքում անպայման այդ պրիստուպը ինձ մոտ լինելու է։ Եթե ես համոզված լինեմ, որ ես առողջացել եմ, ես ուրախ կլինեմ, շնորհակալություն կհայտնեմ իրենց, մի փոքր նույնիսկ մեր տանեցիները ասում են, հիմա լավ է, որ քեզ արդեն հաշմանդամ չեն համարում, կարող ես հոգեբանությունը փոխվի, դու մտածես, որ իրոք հիվանդ չես ու բան լինի, ասում եմ, դա Աստված թող այդպես լինի, որ դա իմ վրա չազդի, բան չանի, բայց թե չես կարողանում բան անես, ամեն գիշեր ահու դողով ես պարկում քնելու, որ կարող առավոտ վերջ կգնաս։